Բարձի ցարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյանտապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղի եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր Նոյանտապանի տաղավարում հյուրն կալել են Պահեստազորի գնդապետ քաղաքական գիտությունների տեխնացու վերետ կուսակցության նախագահ Ալեքսան Մինասյանին և Արալես հասարակական կազմակերպության նախագահ և նույն հասարակական կազմակերպության ռազմահայ Նեսերիական ճամբարի ղեկավար Սարո Թաթյոսին։ Բարոց ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Պարոն Մինասյան, փաստորեն պատերազմից հետո սկսեցին ձևավորել ռազմահայրենասիրական խմբակներ, սկսեցին մեր երեխաներին հիմնականում անչափահաս մեր երեխաների հետ զբաղվել, նրանց սովորացնել ռազմարվեստ եւ այլն, եւ դա մի փոքր անհանգստության տեղիք տվեց, որովհետև մարդիկ կային, որոնք ունեն զինվորական կրթություն, զբաղվում էին դրան, մարդիկ էլ կային, որ չունենալով զինվորական կրթություն, սկսեցին ձեռնարկել։ Նոյանտապանի կողմից եղավ առաջարկ ձեզ որպես մասնագետի, որպեսզի սկսենք բարձրացնել այս ռազմահայրենասիրական ճամբարների խնդիրները, որքանով են նրանք ճիշտ, որքանով են նպատակային, և դուք անցած հաղորդմանը խոստացաք, որ այսուհետ այս հաղորդաշարը մենք կունենանք ամսական գոնե մեկ անգամ, և այսօր, ինչպես տեսնում եմ, արդեն ռազմահայրենասիրական ճամբարի ղեկավարի հետ եք այստեղ, այսինքն գործը տեղից սկսում ենք շարժել։ Հիմա դուք այցեր կատարեցիք մեր հաղորդումից հետո, ինչ եք արձանագրել, մենք ունենք լուսանկարներ ցույց տանք, ունենք տեսանյութ ցույց կտանք, բայց ամեն դեպքում ինչ տեսակ, ինչ արձանագրեցիք այդ ձեր շրջայցի ժամանակ։ Բարև ձեզ նախ։ Հիմնականում ձեր առաջարկը տեղին էր, մենք նույնպես դրա մասին իհարկե մտածում էինք, որովհետև ասել ձեզ, ռազմահայրենասիրական ճամբարները շատացան և ընդեղ ղեկավարում էին ճամբարները մարդիկ, որ մեկ արվեստագետ կարող էր լինել, մյուսը կոշկակար, երրորդը մեկ այլ մասնագիտության տեր, և համահունչ ծրագիր չկար, որպիսի նույն ծրագրով նրանք զբաղվեին։ Գնալով ճամբարներ, տարբեր տեսակի ճամբարներին դիտելով, ուղղակի կողքից դիտելով, առաջարկն էր արվեց միասնական ծրագիր ունենալ, և ասեմ ձեզ, կարծես թե դա ստացվում է անել, որովհետև ամեն մեկի ծրագրի մեջ մի հատիկ կա, որը անհրաժեշտ էր ընդհանուր ծրագիրը կազմելու համար։ Դա հիմա արվում է, այստեղ հիմա դուք տեսնում եք, որ մենք արդեն հավաքել ենք ծրագրի հետ կապված բավականին, մենք իհարկե խոստացել էինք նաև գրքույկ բերել, բայց գրքույկը չբերվեց զուտ այն պատճառով, որ ծրագրերը անընդհատ փոխվում են, անընդհատ նոր առաջարկներ են մտնում ճամբարի պետերի կողմից։ Հիմա մենք ռեալ այսօր աշխատում ենք 8 ճամբարի պետերի հետ, իհարկե արդեն հայտնել են նաև այլ ճամբարներ, որ նույնպես ուզում են մասնակից լինել ընդհանուր ծրագրի մշակմանը, հիմա արվում է այդ պրոցեսը։ Հիմա դա հնարավորություն կտա, որ ես ուրախ եմ, որ կան այն մարդիկ, որոնք այո ռազմահայրենասիրական ճամբարներ են կառուցում, որովհետև ամեն դեպքում նրանց մեջ կա սեր դեպի հայրենիքը, և կա այդ պորտկումը, որ բանակ ուղարկվեն երեխաներ, որոնք արդեն նախապես պատրաստ են, այսինքն հասարակական գործունեություն, հասարակություն, չէ՞ որ հասարակության հայլային արտացոլանքը երևում է բանակում։ Այդ իսկ պատճառով մենք հիմա աշխատում ենք մեր տղաների հետ, ճամբարի պետերի հետ, ընդհանուր համաձայնության ենք գալիս, և ընթացքը ցույց կտա։ Այո, մենք ամեն անգամ, ես ամեն մի ճամբարի պետի հետ կգամ իրենց նորույթներով, իսկ տեսա հոլովակները, որ հիմա դուք ցույց եք տալու, հիմնականում դա Սարոյի ճամբարի տեսահոլովակներն են և Կարենի։ Իսկ ինչ արձանագրեցիք այդ շրջայցի ժամանակ, ունենք խնդիրներ, որոնք դժվար են լուծվելու, իսկ ունենք խնդիրներ, որոնք հնարավոր է շատ արագ կարգի բերել, բայց պետք է պետական մոտեցում։ Պետական մոտեցում իհարկե ամեն դեպքում պետք է, որովհետև ծրագրավորված նույն հարվածային ուղղությունը պետք է վերցնել, և այնտեղից պիտի գա այն ալիքը, թե բանակին ավելի շատ ինչ է պետք։ Ինչքան էլ մենք հիմա իմանանք բանակը, ես հա գիտեմ բանակը, բայց ամեն դեպքում Պահեստազորի եմ, Սարոն բանակում չի, այսինքն իրենց կողմից պիտի գա ինչ են ուզում իրենք պատվեր պիտի տան։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ բանակը պատվեր պիտի տա ռազմահայրենասիրական այդ ճամբարներին, ինչով զբաղվել։
Հիմա այսօրվա դրությամբ մենք զբաղվում ենք հիմնականում երիտասարդի արագաշարժության, արագագործության կոորդինացիայի հետ, որը կարևորում ենք, ու դա կարևոր չէ, նա վաղը բանակ կգնա, չի գնա, տղա կլինի, աղջիկ կլինի, թող ինքը առողջ լինի, ուժեղ լինի, թող ծանոթ լինի վարվեցողությունների հետ, ինչպես ընկերոջ հետ պիտի վարվի, անգամ կրակի հետ ինչպես պիտի վարվի։ Ընդորում ենք այդ միջադեպ ունեցանք, կրակի հետ կապված ունեցանք զոհ։ Ես կուզեի այսօր ավելի շատ Սարոն այդ մասին խոսեր, եթե հնարավոր է։ Մենք ունենք ձեր տեսանյութերից, փորձենք Խարյուկի տեսանյութը եւ ցուցադրել եւ խոսել հենց այդ դեպքի հետ կապված, որ մենք ունեցանք փաստորեն զինվորը այրվածք ստացավ եւ զոհվեց, քանի որ սա ինչի մասին է խոսում։ Ընդհանրապես նախ շնորհակալ եմ ձեզին գալելու համար, ուրեմն ճամբարների ընթացքին ամեն մարդ գիտի Խարյուկը, որ հավաքում է բոլորին, բայց Խարյուկ վարել ամեն մարդ կարա, ես միշտ երեխեքին ասում եմ, որ բոլոր հայերը գնում են խորովածանելու, այսինքն ամեն մարդ գիտի Խարյուկ վարել, բայց ճիշտ Խարյուկ վարելը, ապահով Խարյուկ վարելը ամեն մարդ չի որ գիտի, որի առաջացումը հրթեհներ, անդարային հրթեհներ եւ այլն, կամ վնասում են հենց իրենք իրենց, այո, հենց իրանց առողջության ամենամեծ վնասը, օրինակ շատերը որ փորձում են Խարյուկի մեջ փչել եւ սխալմամբ ինհալացիա են անում այդ վնասակար ծուխերը եւ ուշքը գնում է կրակի վրա, ես ամեն ինչ մենք սովորացնում ենք, ես 15 տարի ա մենք այս գործի գլխին ենք կանգնած, ես 15 տարի Հայաստանում երիտասարդական սկաուտական խմբեր եմ ձևավորել եւ ոչ թե ձևավորել, այլ աշխատել եմ այդ խմբի մեջ 15 տարի արդեն Հայաստանում, առաջին վարգանից որ ժամանել եմ Հայաստան եւ հիմա արդեն շարունակում ենք դա, իսկ մենք ճամբարներին այս որ Խարյուկի ձևը որ սովորացնում ենք իրանց, մենք մի ձևը նախ չենք սովորացնում, դարբեր ձևեր, դարբեր նպատակներից ելնելով ինձ ձևի Խարյուկ, բայց ամենակարևորությունը լինում առաջին օր որ երբեն ճամբարը մոտենում, այո, հենց հետա որ մենք իրանց ցույց ենք տալի տարբեր ձև, օրինակ տեսնում եք այստեղ Սևանի ափին է Խարյուկը վարված, որ ցուցադրում ենք իրանց թե ինչ ձև, ինչ ձևի Խարյուկ պետքա վարվել, եթե մենք պետքա մեծ փրկարարական կրակյուղությունը դեպի ջուրն է, գրագեղությունը գախված է կամուց մտնորդային ջնշումի հետ, եթե բարձրանում է թե իջնում է, այս ամեն ինչը սովորացում ենք, բայց այս դեպքում օրինակ ցույց ենք տալի բրգարարական դեպքում, որ մեզ պետք է բարձր ծուխով գրակ, որ բրգարար ճոկատը իմանա թե մենք որտեղ ենք գտնվում, գա Խարյուկ որ վարում է առանց ծուխի ընդհանրապես սա ձեր Խարյուկներ եւ ամեն մի տարբեր Խարյուկի ձևերով այդ երեխան հասկանում է այդ գրակը ոնց է աշխատելու, օրինակ շատերը քար են դնում, մտածում են էլ Խարյուկը չի դարացվելու, կամ երեխեք ինչպես գիտեք վրանային ա մեր մոտ, մենք փորձում ենք, մեր տղաներն էլ են փաստորեն քնապարկերի մեջ եղել եւ եթե ունենային այդ գիտելիքները հնարավոր էր մենք խոսափեինք զոհերից, շատ էլեմենտներ գառնակի համար մեր ճամբարներ, մենք ճամբար բարից խոսափում ենք, որովհետեւ փանակում ենք մենք կոչում, ես գիտեմ Հայաստան փանակում ուրիշ ձևով ա ընդունում, բայց օրինակ մենք Սփյուռքում միշտ փանակում ենք, ասում ճամբար բարը չենք, որովհետեւ մենք ավելի ողջ մնալու արվեստի վրա էր գնում մեր սկաուտական փանակումները, իսկ մենք Հայաստանում երբ որ երեխեքին սովորացում ենք որ վրանները ցուրտ արինում եւ այլն, այլ դու ինչ պետք է անես, որ դու տակ մնաս, երբ որ վրանի մեջ կամ այդ սինթետիկ մատերիալով երբ որ մարդ որևէ մի թեթև գրակ էլ ունենա, մի հատ մոմի լույս եթե ունենա, չի կարելի այդ վրանում քնել, այսինքն պետք է միշտ արթուն լինի մարդը, որ ուշադիր լինի, քնաբարկները ինչպես գիտեք բոլորը սինթետիկ մատերիալը ջրականին լինի, որ տակ լինի եւ այլն, եւ վարգանական դեպի մենք մի 5 վարգանվա հարցը երկու գործոն պետք է լիներ եւ այդ քնապարկերի որակը պետք է համապատասխաներ այն տարածքում, որ օգտագործում էին տղաները կրակի հետ կապված, եւ իրենց որոշակի գիտելիքները, թեկուզ այն գիտելիքը, որ նրանք իմանային, որ պետք չէ այդ վրանները վերցնել եւ ներս տանել, ուշացած բանակ վերջի պատերազմի ժամանակ էլ լիքը գիտեք քնաբարկներ հավաքվեց կամ կարվեց տարվեց, եւ միշտ մեր մոտից մտահոգությունը կար, որ եթե դղեկը ինչ պայմաններում է լինելու, ըստ այդմ պետք է կարվի, պատերազմի ժամանակ ուրիշ պայմաններ, խաղաղ ժամանակ ուրիշ, այսինքն հարաբերական խաղաղություն իհարկե, եւ այդ քնաբարկները օրինակի համար եթե պետք է գործածվեն ներսում եւ որտեղ որ գրակ ավարում, դրանք չի կարելի սինթետիկ մատերիալով քնաբարկ ընդհանրապես չի գալի, օրինակ մեր մոտ հիմա այս պահին կա մեծ քանակի որ ունեցել ենք, հավաքել ենք վրաններ, մենք ենք սարքել դվել եւ այլն, ոչ մի ձեւ ես այդի չեմ դրամատրում մեր ծառայություններին, ունենք նայեն գուցե այդտեղ դուք արդեն մանրամասը կասեք, կարող որ կարծես թե դուք այնտեղ հենց վրաններն եք կառուցում երեխաների հետ,
Այստեղ երեխեքին ողջունալու արվեստի էլեմենտներից է, որ տարբեր գաբեր ենք սովորացնում իրանց, եթե օրինակ մեծ կառույցներ ենք մենք կառուցում բանակումի ժամանակ, որտեղ ոչ մի ձևի մեղ չի օգտագործում, դա ողջունալու արվեստ է, որը երեխան իր բնության մեջ ինչ ունի սովորի, տարբեր կապեր գա, ծանոթ կնենք ժառանգնացության կապերը լինում է եւ լինում է սովորական կապերը, օրինակ այս դեպքում մենք երեխեքի հետ մեծ թուր ենք սարքել, իհարկե սիմբոլիկ է, ինքը միտքը ոչ թե դուր սարքելն է, այլ այն կապերը օգտագործել, ինձ ձևի հանգույցը անել, որը կարողանանք այդ մեր կառույցը ստանանք։ Եվ այս ամբողջովին երեխեքն են սարքում, իրենց բացադրում ենք անվտանգ ձևը բարձրացնելու։ Միշտ անվտանգությունը առաջնային է կարելի խմբերում մեր։ Սարո պաստորեն, եթե ամբողջ հասարակության, այսպես ասեմ, երեխաները ոչ բոլորը ընդգրկվեն այս ճամբարներում, գոնե մասամբ այն ինչ որ դուք սովորեցնում եք, եթե ձեզ սովորացրած աշակերտներից 10 հոգանոց խմբում լինի, դուք վստահեք, որ այդ երեխան կկարողանա մյուս 10-ին ղեկավարել, կառավարել իր հմտությունները, փորձը փոխանցել։ Հենց մեր նպատակը դա է, մեր նպատակը ոչ թե որ Հավիդանս Հավիդենից սարո մնա կամ այլ մեկը պատասխանատու մնա, կամ բոլորը գան ձեր ճամբար, յուրաքանչյուր տարի մեր մոտ առաջնորդության process-ը, հիմա շատ կա առաջնորդության դպրոց հասկացողություն, բայց մենք 15 տարի է այդ գործի վրա ենք, այսինքն 15 տարի երեխեքի մեջից առաջնորդին գտնում ենք, եթե չկա իր մեջը, նաև փորձում ենք ցանել, հետի մեծացնել, որով մարդիկ մտածում են, եթե ես չեմ կարա, ես չեմ կարա, բայց դա բարձրում է, որ այդպես չէ, եւ ամեն տարի այդ երեխեքը սովորում են, մեծանում են, եւ հաջորդ սերունդին իրանք են, հաջորդ տարի ավելի ճիշտ, մյուս երեխեքին իրանք են արդեն սովորացնում այդ գիտելիքը, եւ սովորացնելով ավելի համդանում այդ գիտելիքները, այսինքն որ դրությամբ մենք բանակումին էստեղ որ դուք տեսնեք այս ժամբարի ժամանակ բոլորը երեխեքն են, որ իրանք են ցույց տալի սովորացնում, այսինքն ես առաջվա նման էլ չեմ առնչվում ավելի մոտիկից, փորձում եմ այդ երեխեքին առիթ տամ, որ իրանք ղեկավարության առաջնորդության ցիրկերը իհայտ բերեն։ Մյուս լուսանկարներն էլ փորձենք նայել ժառանգնացության հետ կապված։ Այստեղ հիմնական արշավի, այստեղ արշավն է, արշավի ենք տանում երեխեքին, բայց գիտենք գրգին լիքը արշավական ակումբներ կա, բայց մեր արշավները դարբերվում անորանով գրգին անվտանգության էլեմենտը, ասես դեսում ենք յուրաքանչյուր երեխայի մոտ քերան կա, երեխեք երբ որ քերանը բերում, իրենց սովորացնում ենք, որ եթե որևէ մեկը դժբախտ դեպք եղավ, ընկա ոտը եւ այլն վնասվեց, բան պատկարակ չունեցանք, մենք կկարողանանք հենց մեր շորերով այս քերանները օգնությամբ սարքենք, կամ առանց քերանների էլ կարանք, օրինակ մենք արշավների ժամանակ միշտ երեխեքին նախկինում սովորացնում են, որ երբ որ վտանգի սուլիչը սուլվում է, բոլորը պետք է արագի մեջ իրարից հեռանանք նվազագույն 3-5 մետր հեռավորությամբ, երեխեք ասում են ինչի համար, ասում են որ կայծակ լինի լեռներում, ժայռերում, գիտեք կայծակը տարածում է, որ շատ մեծ մարդիկ հավաքվել են, բայց այս դեպքում նաև իրանց նույնպես սովորացնում են, որ եթե պատերազմ լինի, ATS լինի, պետք է բոլորս իրարից հեռու մնանք, ոչ թե այն դեսալովակներում, այսպես որ բոլորը հավաքված լինում եւ մի հարվածով մեծ քանակի զոհեր էինք ունենում, մենք դրանից էինք նայվում, որ մենք այդի գիտենք, այդ գիտելիքը կայծակի դեպքում հաստատ որ չպետք է բոլորս միգուտ։ Այստեղ մեր փոքրիկների տարիքի խմբակներից է 8-ից 12 տարեկաններն են, իրանք ունեն նաև այլ գիտելիքներ, որոնք ստանում են գրգին ողջ մնալու հետ ակախված, ամբողջ մեր վրանային ճամբարները, մեր բանակումները ողջ մնալու հետ ակախված, այստեղ իրանք սովորում են օրինակ մորզեի նշաններով խոսակցել, մորզեի այդ լուսարձակով կամ սուլիչով հաղորդակցելու հիմունքները, տարբեր գիտելիքներ մենք իրանք քրկուկներ ենք պատրաստում, որը բանակումի ընթացքում առաջորդվանից մինչև վերջին օրը երեխան կործացում է, եւ ինչ սովորում է, մեջը նշում է, որ ինքը չմոռանա, որ ես առաջին օրը ես եմ հիշել, ես եմ սովորել, ես հաջելի բան եմ գիտելիքն եմ ստացել։ Ժառանգնացության նկարներն են նայենք։ Ժառանգնացությունը սկաուտական խմբերի ամենակարևոր էլեմենտն է, դեսում եք ստը վիրավորների դղափոխելու ձևն ենք սովորացնում երեխեքին, որ ես իրանց միշտ ցույց եմ տալ, որ ամենափոքր երեխեն ամենափոքր չափսերով կկարողան ամենամեծ չափերը մարտուն էլ դղաշարժի տարբեր ձևերով, ինչպես որ գիտենք դաշտային առաջօգնության գիտելիքներն ենք մենք սովորացնում երեխեքին, իսկ ժառանգնացության ժամանակ մեզ ամենակարևորը ոչ թե որ երեխան ինչ բարձրացավ թե չէ, այլ ինքը հաղթահարեց այդ վախը իր մեջից, եւ ամենահետաքրքիրն այն է, որ մենք ստեղ սովորացում ենք իրան ժառանգակցման կապերը, այսինքն այդ կապերը, որ հիմա ստեղ կապվել են, հենց իրանք են դա կապում, մեզ պետք է որ իրանք սովորեն, եթե մենակ են եւ այսպիսի իրավիճակում գտնեն, ո՞նց կարան, այո, ես տեսնում եմ մասնակիտական պարաններ, աշխատակազմ եւ այլն, բայց այս ամեն ինչը կազմակերպվում է հենց երեխեքի կողմից, երեխեք իրանք են գաբում, մենք հսկում ենք, տեսնում ենք ճիշտ առես, թե սխալ, եւ ցույց ենք տալի ճիշտը սխալը որտեղ է,
Edi mes amena karevornerits mekna vor es erekheke jayre. Bolor erekheke hagtaharetsin i zarmanats mes vor irok bolore hagtaharetsin at vakh. Aghchikner el unek. Aghchikneri misht aveli khizakh en linum. Es misht tvekin asum aghchikerke shat aveli khizakh en linum sens tetkerum. Ove um ait khizakhutyunu pokhantsum tghaner aghchikneri tarchtere. Aghchikerke tghekin en pokhantsum himnakanum vorovhetev tghekke tesnen vor aghchikerke helan irank helan asum che menk er pti helne. Anak menk unenk tghaner vor vakhetsan skispi pahum bats vor asi vagh գնալուց Զարայության եւ ես ինչ որ է ժամբարին տածկում ասենք բոլորը ցե Զարայության կյանքը կարապրկի։ Այս գիդերիկներից մեկը որ կա մենք կոմունացիա կարդես գարտալ ենք սովորացնում, իսկ կոմունացիա կարդես գարտալու գիդերիկի սովորում պատճառով որ սովորացրել էին մեր երեխեքից մեկին վերջի պատերազմի ժամանակ ես չգիտեմ այդ իրավունքն ու ամբողջ պատմությունը պատմել, բայց կարամ ասել որ իր ամբողջ 4 հոգով ողջ են մնում եւ այդ 4 հոգու ցանկը բրգվում է այս դողու այդ կոմունացիա կարդեսկի դելիկի սովորացնելուց դելիկից որ ինքը վերցրել էր մեր մոտից եւ արշավել էր իր առաջի ագեդից միջև պեկետ կարողացել էր այդ 4 հոգուն ողջ բահել անդարներով լեռներով հասնել մեր Հայաստանի Պաշտպանության բանակի գտնվող գետերում այսինքն այդ մի դելիկ եթե կարողանա մի հոգու ցանկը բրգի այդ մեծ բան է փաստը փաստա որ էսի իրոք պիտանիքի դելիկներն են որ դրվում են մենք չենք տանում մեր դրա համար մենք ճամբար բարից խուսափում ենք որով այսօրվա դուրությամբ մեզ շատ ծնողներ դիմում են բայց ճամբար ենք անում ուզում ենք քրանցել երբ որ ասում ենք որ վրանային է այս ոլորտումը շատ ծնողներ կարող են քաշվեն որովհետև վախենան ուղարկել երեխուն այդ իմաստով որ մեր մոտ քնդակ չենք տալ երեխուն որ գնա խաղա կամ պարել չկա այդ իմաստով որ ամբողջ օրը մեր մոտ երեխան մի րոպե է ազատ ժամանակ ունի ինքը այդ դրանում մի հատ քիդելիկ պետք է ձեռք բերի կամ մի հատ ինչ որ իր կորզնական օրենքը պետք է փորձի այդ քիդելիկը դուք ասացիք որ պատերազմի ժամանակ ձեր սաներից մեկը կարողացել էր ընկերներին էլ իսկ այլ եղ դեպքեր եղել են որ ձեր սաներն են հենց եղել այդ պատերազմի թեշկետերում եւ Իհ բարդություն ինձ, որ 15 տարի է, հազարից ավել սկաուտներ ենք ունեցել եւ առաջնորդներին, ովքեր որ պատրաստել են, ինձ մեծ հպարտություն է, որ երբ որ իմացա 44-րդ պատերազմի սկզբից, բոլոր առաջնորդներն, ովքեր որ պատրաստ, հենց առաջնորդել կոչվում են մեր մոտ կոչումները, բոլոր առաջնորդները անխտիր եղել են առաջնակցում։ Ոչ ոք չի եղել Երևանում։ Դա ինքնուրույն արդեն հաջողության ցուցանիշ է, որ մեր ծրագիրը ինչ-որտեղ ճիշտ աշխատում։ Եվ այո, ունեցանք զոհեր, մեր խմբից էլ ունեցանք մենք զոհեր, բայց ովքեր որ ողջ մնացին, բարեփախտաբար իրենց գիտելիքները կամ լինի բանագից իհարկե ձերբերած գիտելիքներ եւ մեր մոտի ձերբերած գիտելիքի խիզախությունը որ կա իրենց դա էլ շատ-շատ օգնեց այսին ավելի ինչ կան մարդ գիտելիք ունի այդքան շատ այս երեխեքին ասում եմ օրինակ որ դաշտային առաջօգություն ենք սովորացում ես իրենց ասում եմ ասված դա պետք չունենաք կարող է հիմա մոռանաք ես ինչ եմ խոսել բայց մեր խելքի դա քրքիր ձև աշխատում երբ որ ադրենալինը բարձրանում է մեր իրավիճակի մեջ ենք գտնվում Վարկանական ամեն ինչ ենք մոռան, բայց այդ գիտելիքը, որ մեր ցանկը գփրկի, մեն խելքը առաջ կբերի եւ կասի ո՞նց անենք, ինչ անենք։ Եթե 70%-ով մենակ հիշեցինք, ելի շանսերը բարձրանում է մեր ցանկը փրկվելու։ Ու մեր նպատակը դա է, որ մենք անիմաստ կամ սխալ ձևի մարդ չզոհվի, այսինքն ես դիրքում ցանկեմ գլուխս բարձրացնեմ, բարձա պետք է զոհվեմ։ Դրա համար բանակում ասում ենք, զորացնում ենք, որ գլուխը պետք է միշտ դիրքի ցածր պետք է քայլենք, սաղավարտով քայլենք եւ այլն, չէ՞։ Երբ որ այդ երեխան այդ գիտելիքը ունենա, ինքը զոհվելու հնարավորություն շատ բարձր է։ Դուք ասում եք պատերազմի ժամանակ, որպեսզի այդ ժամանակ զոհ չունենանք։ Իսկ մենք զոհ ունենում ենք, երբ մարտի դաշտում չեն լինի մեր զինվորները։ Այդ միջանձնային հարաբերությունների դասիրակությունը ինչպես է կազմակերպում։ Դրա համար մենք այսօր համախմբվել ենք Բարոն Մինասյանի շուրջ, որովհետև Բարոն Մինասյանի գիտելիքները այս ոլորտում մեզ ավելի կօգնի, ինչպես ասեց, ես զինված ուժերում չեմ։ Եվ շատ գիտելիքներ կա, որ ես ինձ իրավունք չեմ տալի, որ այդ երեխան սովորացնեմ։ Օրինակ, մենք բոլորս դրա համար հավաքվեցինք եւ այս ճամբարի ղեկավարներով, պետերով հավաքվեցինք եւ Բարոն Մինասյանին խնդրեցինք, որ իր փորձառությունից են այսօր շատ մեծ փորձառություն ու Բարոն Մինասյանը եւ իր փորձառությունից ելնելով մեր բոլորի ծրագրերից այն գիտելիքները ընտրվի եւ ինքը մեզ ուղղությունը գցի թե մենք որ ճանապարհով գնանք կարող է ես որպես սկաուտների պետ գիտեմ սկաուտյունը ոնց անի բայց ես շատ բաներ գա որ բանակում ես տեղեկացված չեմ ծանոթ էլ չեմ Բարոն Մինասյանը գիտի բանակում ինչ պետք է երեխան ավելի իմանա կարող ինձ ասի արի այս կապերը մի սովորացրա ժառանգնացան ես ինչ կապը պետք է ավելի կամ ես ինչ կապի վրա ավելի ուժ դնենք այս տարբերությունները փորձարու մարդկանց մեծերի լսելա պետք որ ասում հետախույզներ ունեք հենց սկաուտ գործումը հետախուզ եւ երեխեքը գիշերները հետախուզական գիտելիքներով սովորացնում ենք այդ ամենը բայց գրգին գասեմ մերը
Panac ce, մեր կորձը զինվոր պատրաստել չի, դա պաշտպանության նախարարության կորձը նա, դա ես չեմ կարող զինվոր պատրաստել, զենք բռնել ամեն մարդ, այսօր գես ժամվա պրոցես է զենք հավաքել, քան դեպիս Բարոմինասյանն ամեզ ասում, զին դեսեք օրինակ ես էլ սկիզբը գիտեի, որ պետք է երեխեքը զենք քանդել հավաքել սովորեն, ինչպես որ գալիս են հենց այդ առաջարկով, որ զինատեսակներից օգտվեն, լույս է դա գալիս է ավելի ինչ կան, որ շոյվում է մարդկանց աչքով Facebook-յան ալիքներով, որ գցում է, որը մարդիկ այդ ավելի շատ են աչքին դնում, բայց որ Բարոմինասյան ինձ ասում է զենք քանդել հավաքելը պետք չի այդ երախոն, ես լրիվ համաձայնեմ եւ հավատում եմ նրան, որովհետեւ այդ գիտելիկը ինքը բանակում ձեռք բերելու է, ես դղեկ ունեի մեր սկաուտներից, ովքեր գնացին ծառայության, ցանկում ջարա չկային, ասին իրանք առողջական կամ այլ խնդիրներով դուրս են մնացել բանակից, բայց պատերազմի առաջ որ գնացին, ես որ հարցեցի, բա ո՞նց գնացիք, զենք բռնել չգիտեք, կես ժամվա պրոցես է ասում են, որ մեզ սովորացնում են վերջացավ գնաց, այո, այդտեղ ուրիշ գիտելիկներ գա, որ չգիտեն այդ էջ, բայց այդ հենց դրա մասին է գալի, որ մենք սովորացնենք այն բանը, որ մենք ստեղ կարանք, հիմիկվանից իրան մտածելու ձև սովորացնենք, ինչպես Բարոմինասյանը մի քիչ առաջ ասեց, ամբողջ ծրագրի ուղղվածությունը գալիս է առողջ մտածելու ունակություն ունեցող, լոգիկան զարգացած երեխայի մեջ, այսօր կարող դուք գիտելիք չունենաք, բայց ամբիսի իրավիճակում հայտնվեք, որ ձեր լոգիկան, եթե մարզված է, ձեզ ճիշտ ճանապարհը տան, եւ դուք էլի փրկվեք, ոչ մնալը այսօր մի բանը չի, որ իչոր միտեղ գարա մենակ մարդ սովորի դա այլ բանակում, բայց կարևորը մենք մտածելն ենք սովորացնում, մենք չենք սովորացնում, որ բաժակը աջ ձեռքով պետի բռնես, նաև գարած ձախով բռնես, գարած երկու ձեռքով բռնես, տարբեր ձևն ենք իրան սովորացնում, ոչ թե ինչ անի, այլ ոնց կա մտածի և ինքը լուծումը կտնի։ Պամինասյան, ասացիք, որ առաջարկներ եք ստացել, առաջարկները հենց ճամբարի ղեկավարներն են, իսկ կան, որ հենց երեխաներն են, ինչ որ բաներ ձեզ առաջարկում, որ ձեր մտքով էլ չի անցնում, որտեղ պրպտող են, ավելի իրենց խաղերի ընթացքում են ինչ-որ հայտնաբերություններ անում։ Իհարկե ճամբարների ժամանակ, այո, այդպիսի հարցեր տալիս են, օրինակ դուք Տաուշի հետ որ գնացիք, մինչ իրենց ճամբար գնալը, համատեղ ձեր Տաուշի հետ որ աշխատեցիք, Տաուշի երեխաների հետ, ինքեր Թովմասն նրանց ղեկավարը եղել, այդ ժամանակ երեխաներին շատ հարցեր էին տալիս, իհարկե երբեմն ասենք հարցեր, որոնք կապված են ֆիզիկայի հետ, քիմիայի հետ, եւ այդտեղ իսկապես պետք է իրենց սովորեցնես այդ գիտելիքները, օրինակ իրենք հարցեր էին տալիս, բա որ խարույկը վառում ենք, Սարոն արդեն ասեց, որ խարույկը վառում են, որպեսզի իրենց տեղը գտնել լինի, չէ, բայց կակրակի ձև, քուրայի ձևը, քուրայի վառման ձևը, որ դու պետք է տականաս, տակ սուրջ կամ թեյ եփես, բայց կրակըդ պիտի ծուխ չանի եւ չերևա, դրանք իհարկե գիտելիքներ են, որտեղ պետք է իմանաս ֆիզիկա, թե օդը ինչպես է մտնում քուրան, ոնց է փորվում, ոնց է աշխատվում, իհարկե այդպիսի գիտելիքներ անհրաժեշտ են, եւ երեխաները այդ հարցերը տալիս են, իրենք տալիս են, բա ոնց անենք, որ հիմա ասենք թշնամու աչքից հեռու մնանք, ասենք չտեսնեն, որ այստեղ կրակա վառվում եւ այլ, այդ բոլորը մենք իհարկե սովորեցնում ենք։ Համին ասենք ծանր հարց եմ տալու, բայց ուզում եմ ձեր կարծիքը իմանալ, երեխաների հետ որ խոսում եք, ամեն դեպքում ինչքան էլ ասում ենք զինվոր չենք դասերակում, բայց նրան չէ որ մենք պատրաստում ենք, որ պատերազմի դաշտում հնարավոր է գերի ընկնելը, այդ ժամանակ ինչպեսին է նրանց դիրքորոշումը, ինչպես են այդ ամենի նրանք վերաբերում, ճիշտ է տարիքները փոքր է, բայց ամեն դեպքում թեկուզ խաղի Բաքում էլ խաղալու ժամանակ զգում ես, որ գերի են վերցնում, այդ գերու հանդեպ ինչպես է այդ ամենը, գիտեք, ամեն դեպքում ես իրենց պատմում եմ օրինակներ, ինչպես ասենք, երբ դա ամենածանր պահն է, չէ՞, հա, իհարկե ծանր պահ է, պատմում ես ինչպես դու կարող ես դառնալ մարդասպան, չնայած պատերազմի դաշտում ես, բայց ամեն դեպքում դու պետք է նրա նկատմամբ ունենաս իսկապես խոհեմություն, չի կարելի անգամ գերուն, եւ երեխային պետք է իսկապես մեծացնել մեծ հոգուտեր, երեխան ինչքան մեծ հոգուտեր է, վաղը ինքը դառնում է մեծ մարդ հասարակության մեջ, մարդ, որը կարող է դաստիարակել, որի օրինակը ուրիշների համար ուսուցանելի կարող է լինել, բնականաբար աշխատում ես, բայց միևնույնն է, դա շատ ավելի լուրջ աշխատանք է, որը պետք է կատարվի իհարկե բանակում, որովհետև այստեղ նույնպես իհարկե ձևավորվում է վաղվա հայ ընտանիքի հայրը, հայ ընտանիքի մայրը, եւ ինչպես ինքը պետք է մեծահոգաբար դիմի դիմացինին, վերաբերմունք ցույց տա դիմացինին, որովհետև այդ մեծահոգությունը բերում է նաեւ ընտանիքների ամրությունը,
Եթե մեծահոգություն չեղավ ընտանիքներում, նրանք շատ արագ փլվում են։ Իհարկե, այդ բոլորը օրինակներով ճամբարում կարող ես ցույց տալ։ Կարող ես ցույց տալ խաղերի մեջ, թե իր կարևորությունը ինչքան է թիմային խաղում։ Ես այդ տեսել եմ արդեն եւ նաեւ Սարոյի մոտ այդ թիմային խաղը շատ բավականին լավ էր։ Բնականաբար ես փորձում եմ խորհուրդները տալ։ Օրինակ այն օրը ես Սարոյին խորհուրդ տվեցի, ասի Մորզեի Այբուբենը թող սովորեն, բայց ավելի արագ խոսվում է, երբ որ դու խոսում ես ժեստերի լեզվով։ Կարող է մի 4-5 ժեստով դու մի ամբողջ նախադասությունների շարան թելադրես։ Եվ հերվում նայողը, ասենք քո ասած հետախույզը, հերադիտակով մեկը մյուսին հաղորդումներ է տալիս, իսկ Մորզեն ավելի երկար է պահանջում, այնտեղ տարերի համահնչունության խնդիր կա։ Իհարկե Սարոն շատ հետարքիր բան է արել, սովորացնում է տարեր ոչ բարդույթներով, որոնք կարողանում են միտքը հասկացնել, արագ է ստացվում ձեր մոտ, ես դա ուշադիր նայեցի։ Բայց եւ այնպես Մորզեի Այբուբենը նույնպես անդրաժեշտ էր, բայց խորհուրդ եմ տալիս նաեւ, որ անպայման ժեստերի լեզուն, որտեղ մեր մոտ մշակված կա, ես մշակել եմ դեռ Մոնթեի հրամանատար եղած ժամանակ, ժեստերի լեզվով խոսել, որը շատ արագ է, շատ գործնական է ինքը ավելի։ Պարոն Մինասյան, օդապարիկներից մեր երեխաները կարող են օգտվել։ Ինչու եմ հարցում, որտես ծրում եմ ժայռը, այդ մագլցման գործընթացները կազմակերպվում են, բայց օդապարիկներ եւ այլն Հայաստանի պայմաններում ճիշտն ասած կան, ես չեմ ուսումնասիրել օդապարիկներ, իսկ ինչ վերաբերվում էր ասենք իմ նախկին պարապմունքներին, ես ունեի լավ ինստրուկտորներ, շատ լավ, որոնք պարաշուտիստներ էին, այսինքն դե ես ինքս համարվում եմ Հայաստանի հրամանով համար առաջի պարաշուտիստը, Վազգեն Սարգսյանի հրամանով առաջին իմ թրիչն է եղել հայկական բանակում, դա հրամանով է էլի, իմ ասելով չի, և երեխաներին, տղաներին նույնպես սովորացել եմ, և այնտեղ դուք հարց տվեցիք, ասիք աղջիկներ թե տղաներ, այդ ռիսկային մասը, Սարոն ճիշտ ասում, երբ որ աղջիկներն անում են, տղաներն արդեն ամաչում են չանել, նրանք ստիպված են, չէ՞ Սարո, անում փաստորեն, որովհետև ամաչում են, որ ոնց, հա, ոնց կարող է պարաշուտից թռնի, ասենք թե աղջիկը ու տղան ինքը չթռնի։ Եվ չմոռանամ ասել, որ մենք ունեինք Մոնթեյում անգամ, որ առաջի թրիչքներն էինք անում դեռ հայկական բանակի, մենք Քրիստիկը կար, Իլիկչյանի տիկինը, Իլիկչյան Քրիստիկը, որը շատ լավ էր սովորացնում երիտասարդներին, և տղաները անգամ ամաչում էին, և ասեմ ձեզ, որ 200 հոգուց մի հոգի հետ չի կանգնել թռնելուց, մի հոգու զորով ես չեմ բրտել դուրս, որ թռի, մի վախեցի եւ այլն։ Իսկ լինում է այդ պահը, որ ներքևում սովորում են, բայց երբ վերև են բարձրանում, արդեն այդ թռիչքից խուսափում են։ Դե հենց դա էի ասում, ամբողջ խնդիրը նա է, երբ որ աղջիկ է լինում առաջի թռնողը, մնացածները ամաչում են, իհարկե ստիպված միշտ ինձ ինստրուկտորը ասում էր, որ առաջինը դուք թռեք, որ տեսնեն հրամանատարը թռավ, հետո մնացածները, բայց դա նույնպես շարժարիտ չէր հանդիսանում, աղջիկա թռնելը մեկ այլ ուրիշ շարժարիտ է, էլի, որ աղջիկը թռնում է, տղաները ասում ոնց թե աղջիկը թռավ, մենք չթռնենք եւ այլ, իհարկե օրինակ է այդտեղ ակնհայտ է, հետո բացի այդ այս ճամբարների առավելությունը գիտեք ինչն է, ճամբարների առավելությունն այն է, որ այդ բարեհոգեբանական կապը կա, այսինքն իրենք թե իրենց համարում են ուժեղ, աղջիկներին օգնելու այդ ունակությունը, իրենց այդ վեհությունն է աճում, աղջկա նկատմամբ նրանք ավելի թույլին են տեսնում և ուզում են օգնած լինել, իրենց զգալով ավելի, ասենք, ասպետ, անգամ ասպետ են զգում իրանց, և շատ ուրախալի է դա, որ դա կատարվում է իրենց։ Դիպուկահարների մասին ինչ կասեք, եթե մենք խոսեցինք, դիպուկահար աղջիկներ էլ մենք ունենք պատերազմի ժամանակ, և կարծես թե հիմա էլ ունենք, և երբ գալիս է այդ ժամանակները, նրանք միշտ դիրքերում են։ Մի հատ թյուր կարծիք է ստեղծվել, բոլորը ասում են դիպուկահար աղջիկներն ավելի դիպուկ են կրակում, այդպիսի բան գոյություն չունի, մենք դիպուկահարների հետ կապված այ կակրազ է ծրագրերի մեջ, ոչ միայն դիպուկահարի, այլ նաև կրակողի հետ կապված, որ մկանային համակարգը պիտի զարգացվի, ինչպիսի պարապմունքներ պիտի լինեն, ասենք ուսահոդը ոնց պիտի աշխատի, ուսահոդի մկանային որ համակարգը պիտի զարգանա, որ նա կարողանա, ասենք, զենքը ներքևից վերև կրակելը կամ
վերևից ներքև ու ժամանակ չկորցնելով, որտեւ նշանառության արդեն կարող է դեպք լինի, ժամանակ էլ չլինի։ Իսկ դիպուկահարի պարագայում մեր ծրագրերի մեջ արդեն կա աչքերի հետ աշխատանքը։ Ես դա փորձակնություններ եմ անում, անգամ տեսեք, ես ակնոցներ ունեմ, հասա մինչև 2.5-ի, պլյուս 2.5-ի, հիմա առանց ակնոցի կարողանում եմ արդեն կարդալ, որովհետև հիշեցի իմ նախկին այն պարապմունքները, որ երիտասարդ ժամանակ իմ հետ արել էին, եւ հիմա ուզում եմ նաեւ այդ պարապմունքները երեխաների մեջ մտցնել, որպեսզի նրանք աչքերի պարապմունքների միջոցով կարողանան վերականգնել իրենց տեսողությունը, եւ դիվոկար առաջերտին նշանակում է սուր հայացք ունեցող, սուր հայացք ունի, վերջ, ինքը ամեն ինչ տեսնում է, անգամ կան պարապմունքներ, որ հին հնդկացիներն են պարապել, հին հնդկացիները, նրանք արծվի տեսողություն են իրանք ձեռք բերել, ժայռերի վրայից իրենք կարող էին օձին խոցել 100-200 մետր հեռավորության վրա նետ աղեղով, այսինքն ասելուս իմաստը նա է, որ մենք պետք է պարապմունքների միջոցով այնպիսի մարզումներ տանք, որպեսզի նրանք դառնան արագագործ, որ կոորդինացիան, թվում է թե հիմա մարդը սովորական մարդիկ է, հիմա արագ մեկը փորձեք ձեռքներդ քթին հարվածել, տեսեք, որ ինքներդ ձեր քթին չեք կարողանում ճշգրիտ հարվածել, դա նշանակում է, որ ձեր մարմինը կոորդինացիան կորցրած է, իսկ ձեզ անհրաժեշտ է ունենալ կոորդինացիա, մենք երեխային պետք է մարզենք այդպիսին, որպեսզի իրան բանակ տանք, արդեն բանակի հրամանատարները իրենց հետ կարողանան աշխատել, որտեղ նրանք արդեն իրենց մկանային համակարգով, իրենց տեսողությամբ, իրենց մկանային հիշողությամբ պատրաստ են կատարելու այն գործողությունները, որը իրենց թելադրվում է, որը իրենց սովորեցնում են, և իրենք արագ պետք է սովորեն, այսինքն նոր Սարոն ասեց, արագ մտածելու ունակությունը, մենք դրա համար անգամ մեթոդներ ենք մշակել, ժապավենների միջով իրենք վազում են, նայելով աջ ու ձախ կողքից ցույց են տալիս թվեր իրենց ընկերները, եւ նրանք պետք է հիշեն, աջ կողմից 4 ցույց տվեցին, ձախ կողմից 3 ցույց տվեց, մեկը կարմիր դրոշակ բարձրացրեց, մյուսը կապույտ դրոշակ, դրանք հիշողություններ են, որ ենթագիտակցության հետ կապված չեն, բայց ենթագիտակցությունից դուրս նաեւ մտքի հետ էլ կապված չեն, նրանք սովորում են այդ բոլորը, և այդ բոլորը սովորելով նրանք վաղը դառնում են ինչ ուզեք, և լավ զինվոր, և լավ դիպուկահար, և լավ տանկիստ, և ամեն ինչ, այսինքն ինքը պատրաստ է ամենը տալու համար, պետք է նաև ապահովել երեխայի սնունդը և քնելու հանգստանալու ժամանակը, միանշանակ, միանշանակ մենք դրա մասին մտածում ենք, ռացիոնային սնունդի մասին, և հիմա երևի այդ 8 ղեկավարները ճամբարի, մենք իրանց հետ էլ խորհրդակցենք, մենք խորհուրդներ կտանք, թե ինչ սնունդի, ինչ տեսակ պետք է օգտագործվի, մեր մոտ կան և դիետոլոգներ, որոնք ասենք այդ հարցերի շուրջը քննարկումներ են գնում, մեզ պետք է ստանալ առողջ սերունդ։ Իսկ կան երեխաներ, որոնց առողջական խնդիրներ են ունենում, դուք հետ եք ուղարկում և չեք ընդունում այդ ճամբարները։ Սարոն թող ասում։ Ընդհանրապես միշտ աշխատում ենք երեխուն կաչալել իր կոմֆորտի զոնայից դուրս գա, դաժե որ հիվանդ արինում երեխուն, մենք ասում ենք, որ ավելի թեղերով մի գնա բուժգետ և այլն, եթե իհարկե լուրջ խնդիր չի, եթե ունի այդպիսի խնդիր, որ իր առողջությանը կարա վտանգ տա, ագամ ճամբարի ընթացքում սրվի, իհարկե մենք երեխու անվտանգություն ավելի բարձր այն համար, քան թե բան պարզ ասած 15 տարվա մեջ այնպիսի իրա թեպք չի եղել, թե չես այսօր ստեղ չէի կարա լինեի կամ գայ խոսա ընդհանրապես, իսկ ճամբարների ընթացքում երբ որ երեխան սովորական գրխացավա, փորացավա և այլն, այնտեղ փոքրերը կան, որ լացում են և այլն, կամ փորձում ենք իրան սովորացնել, որ ոնց ինքը տա հաղթահարի, օրինակ ես աշխատում ընդհանրապես ոչ մի թեղորակի չօգտվել, ընդհանրապես ես սիրում եմ մարմինը ինքը փորձի հաղթահարել տա, իսկ կստե գալիս է հենց Բարո Մինասյանը ասած, որ առողջ սնունդ և ճիշտ ցեվի, օրինակ մենք գիտենք ճամբարի օրակարգը, գիտենք որ օրը ինչ կան ակտիվություն կա, մի հատ մի մասը օրինակ լեր հելնելա, մի հատ արշավ կա և այլն, յուրաքանչյուր օր և նախ օրը մի օր առաջ պլանավորումա սնունդը ըստ այդմ, որովհետև եթե ես երեխուն համապատասխան սնունդը չտամ, օրինակ էներգիա է պետք չէ, իհարկե ասենք երբ որ ժայռակնացություն ալինելու, պարզավոր է երեխան թեթև պտի լինի, որ ժայռ հելնի, արշավների ժամանակ ես երեխեքին առավոտը լրիվ տարբեր սնունդ եմ տալի, որով իրենք լեռներ են, կեղամալեռներ են հելել, ես ամեն երեխա 7 տարեկան երեխան երբ որ կարողանում է ժայռը բարձրանա, և 7 տարեկան երեխան կարողանում է հաղթահարել բոլոր
գիտելիքներ է սովորի, դա գալիս է հենց այդ առողջ ապրելակերպից, այդ փոքրերի մեջ ավելի շատ ենք դա մենք տեսնում, բայց այն մեծերը, ովքեր գալիս են, ովքեր որ առողջական խնդիր ունեն, նկատում եմ, որ ճարպակ մարմին արդեն մի իրա դարիքի համեմատած չաղոտ են լինում, չէ, և իրանք սկսում են տեսնել, որ մնացածը ակտիվ են, իրանք էլ այդ ճամբարի սննդից օգտվելով, մենակ, մենք չենք թույլատրում կողքից սնունդ լինի, սկսում են տեսնել, որ չէ, սկսենք ավելի հանգիստ շարժվել, գնանք լեր, իրանք մտածում են, որ եթե ես օրինակ չաղոտ եմ կամ բան, չեմ կարողանալ լեր հելնել, և իրանք էլ զարմանում են, երբ կակատ են հասնում, կանգնում են այդ կակատին, ասում են, հաղթահարեցի, ասում են, այո, այդ սաղ գալիս է սնունդի այդ մոտեցումից այդ ճամբարների, այսինքն նպատակը ոչ թե էժան լինի կամ թանկ, այլ ճիշտ լինի, ճիշտ սնունդը ավելի կարևոր է, քան թե էժան կամ թանկ լինի։ Պարոն Մինասյան, դուք ասացիք, որ կա 8 ճամբար, որ հիմա արդեն սկսել եք համագործակցել, հետո ինչպես եք որոշելու, որ ճամբարը պետք է մնա, որ ճամբարը չլինի, չէ՞ որ ձեր մասնակցությունը այս ամենը մենք սկսել ենք նրա համար, որպեսզի կարողանանք որակը ապահովել և ոչ թե քանակի վրա, ինչպես պետք է սառը դատեք, բոլորը ձեր սաներն են, ձեր ծանոթներն են, ձեր ընկերն են, ամեն դեպքում որոշում կայացնելու բարդ խնդիր է լինելու։ Նախ առաջին ասեմ, որ ես իրավունք չունեմ ճամբարը կասեցնելու, ես այդ իրավունքը չունեմ, ճամբարը ֆինանսավորվում է իրենց կողմից, ճամբարը իրենք են պահում, իրենք են տանում, իմ խնդիրը դա չի, իմ խնդիրը տալ էլեմենտներ, ես արդեն ասեցի, կոորդինացիայի մասին, հիշողության մասին, հիմա տեսեք, մենք իրենց պարապուկները ունենք, իսկ եթե անունը ռազմահայրենասիրական ճամբարը և այդ ամենը չի տրվում, պարզապես այդ ֆինանսները կարողանում են վերցնել, երեխաներին վերել, մի քանի շոու և այլն, ասածս դա է, չէ՞ որ մեր նպատակը այս հաղորդումների հենց այդ շոու ճամբարների զտումն է, դատարկելն է։ Ուրեմն տեսեք, մեկ տարի հնարավոր է, երկու տարի հնարավոր է մասնակի, միևնույն է, երրորդ տարին իրենք իրանց ընկերների մեջ պատմում են, թե ինչ պարապմունքներ արեցին, ինչ արեցին, իրենք գնում են արդեն դպրոց, իրենք առավելությունը իրենց զգում են մնացյալների նկատ, մրցույթներ, դուք էլ առաջարկեցիք անցյալ անգամ, ես խոստացա, ես բարձր աշխատավարձի տեր եմ, ես խոստացա, որ հոկտեմբերի 1-ին երրորդը հավաքեմ անելու ամեն ինչ իմ ֆինանսական հնարավորություններով մեր ժայռի հասարակական կազմակերպության տարածքում Սևանալճի ափին անցկացնելու եմ ճամբարների միջև մրցույթ շատ որոշակի էլեմենտներից, արդար քննություն կլինի, այո, արդար քննություն ալինելու, այնտեղ անգամ այնպես ենք անում, որ թիմերը ոչ թե լինելու են, ասենք Գորիսի եկած թիմը, Լեննականի եկած թիմը կամ Երևանի կամ չգիտես, մենք տարբեր թիմերի մեջ ենք իրենց տեղաբաշխելու, այսինքն տարածքային հաղթող չի լինելու, ոչ մեկը չի ասելու, Գորիսիցները առաջի տեղ գրավեցին կամ Լեննականցիները առաջի տեղ գրավեցին, այնտեղ իրենք հավաքվում են, կազմում ենք մեծ շրջան, իրենք հենց մեր ընտրած թիմերը ամեն թիմից կարծում են մեր մեծ շրջան, այսպես ուսերով սենց իրար բռնում են ու պտույտ է, երաշտություն է գնում, իրենք խոսում են, քննարկում են, թե իրենց թիմում ով էր լավը, խոսքի ասեցին, որ ասենք Աշոտը հաղթեց, Աշոտը Լեննականից է, մյուսը ասում է, չէ, հաղթեց այս Գորիսեցին անունով, էլ իրենք արդեն իրար անունով ճանաչում են, և ընդրությունը լինելու է իրենց միջև, հետո վերջում իրենք թղթերով, փակ թղթերով անում են քվյարկություն, այսինքն չի լինելու, որ ինչ-որ մեկը իրենց դատի, մեր սկզբունքներում… Ինչ եք դրանով տալիս երեխաներին? Արդարության զգացողությունը, ամենակարևոր արդարության զգացողությունը, ամեն մարդ և իրենց, ես այդ արդարության զգացողությունը տեսեք մեթոդներ ենք մշակել, մեթոդները ինչպես էր, ես դա օգտագործել էի դեռ անգամ ռազմական ինստիտուտի պետեղա ժամանակ, օգտագործում էի նաև Մոնթեի ժամանակ էի օգտագործում վարժարանի, ինչ է արվում, երկու թիմ և ճամբարների, ես էլ եմ ճամբարներ ունենում, երկու թիմ ասենք խաղում են ֆուտբոլ, ասենք երկու գյուղի երեխաներ, դատավոր նշանակվում է ոչ թե երրորդ մարդը երրորդ կողմից, այլ դատավոր նշանակվում է իրենցից մեկը, և այդտեղ վիդեոկադրերով նկարում ենք ու ասում ենք, տեսեք, դուք դատավոր էիք, հաղթեցիք, դատավորը ձեր կողմից էր, հաջորդ անգամ մյուսն էր դատավոր, նա հաղթեց, սա նշանակում է, որ կա կողմնապահություն, իսկ
տվյալ պարագայում մենք ցույց էինք տալի եւ իրենց բացատրում էինք, ասում էինք, երեխեք ջան, կյանքում չկան դատավորներ, պատերազմի դաշտում առավել եւս դատավորներ չկան, այսինքն հույսներդ պիտի դնեք ինքներդ ձեր վրա եւ ձեր թիմային ընկերական սերը պիտի ձեզ առաջ տանի, թիմային խաղի հնարավորությունը պիտի ձեզ առաջ տանի, որովհետեւ կյանքը թիմային խաղ է, պատերազմի դաշտը առավել եւս թիմային խաղ է, եւ այնտեղ որ թիմը հաղթում է, միշտ որ ուսումնասիրում ես, այնտեղ ընկերասիրություն կա, մեկը մյուսին այդ պահելը կա, ստրախովկաները կա, մեկը մյուսին օգնելը կա, փող օգնությունը, դրանք շատ կարևոր են, որ պիտի ձևավորվեն խաղերի միջոցով, ես ինչի եմ խաղերին տուրք տալիս, խաղերի միջոցով ձևավորվում է վաղվա, այո, վաղվա մեր քաղաքացին, վաղվա մեր երիտասարդը, որը պիտի գնա բանակ, խնդիրը միայն Պամինասյան, այդ ճամբարները պետք է լինեն ամբողջ տարին, թե տարվա կտրվածքով, որովհետև հիմնականում ամառն է կարծես թե ակտիվանում։ Հա, հիմա մենք արդեն Սարոն նույնպես որոշել է, թե անում է իր, չէ՞ դու կարծեմ։ Կիրակնորյա դպրոցի տեսք ենք տալու, կիրակնորյա դպրոցի տեսք, եւ հավանական է, որ կունենանք կիրակնորյա դպրոցներ, մենք կառաջարկենք կիրակնորյա դպրոցներում ինչ վարժանքներ, ինչեր անեն ու ինչ բարեհոգեբանական նաև լեկցիաներ, կլիմաներ, ես այդ մրցույթը, որ ասում եմ, ես արդեն հանձնարարականը տվել եմ մեր ընկերներին, որոնք պատմության գիտելիքներով հարուստ են, այնտեղ դնելու ենք շատ հասարակ, ասենք պատմական փաստերի մոտեցումներ, չէ՞ որ ինքը պիտի հասկանա իր ինքնությունը, ով է ինքը, որտեղից է ինքը սերված, կամ առաջինը մենք սկսելու ենք հենց ամենահասարակ, մեր գերբը, Հայաստանի գերբը, այնտեղ կա մեր 5 թագավորությունների նշանները, Վերջինի Կիլիկիոն մեջտեղով ծովային, թող իմանան ինչպիսի թագավորություններ են եղել, ովքեր են եղել այդ թագավորության ղեկավարները, ովքեր են եղել ամենալավերը, օրինակ ասում ենք Արտաշես բարեպաշտ, կամ ասենք պապ թագավոր, ինչ արել, ինչով արտահայտված այդ մարդկանց արածը, այդ ձևով իրենք շատ ավելի իրենք իրենց կհասկանան եւ կսիրեն իրենց հայրենիքը, եւ անպայման կարգով պիտի մտցնենք այդ բարեհոգեբանականը իրենց մեջ։ Պարմինասյան, բարոյա հոգեբանականը, որքան էլ դուք դաստիրակեք, ամեն դեպքում մեր երեխաները ծնված օրվանից գիտեն մեր հարևանները ովքեր են, ինչպես եք այդ ամենը կարողանում կոորդինացնել, մենք չենք կարող մեր այդ հարևան կոչեցյալ պետության նման մեր երեխաներին սովորեցնել, որ պետք է գլխատեն, որ պետք է, բայց ինչ պետք է կարողանանք մեր երեխաներին սովորեցնել, թե ովքեր են նրանք իրականում եւ ինչպես պետք է նրանց հետ հարաբերությունները կարգավորել։ Տեսեք, մենք 30 տարի հետո փորձում ենք այս հարաբերությունները հայ-ադրբեջանական պատերազմից հետո վերանայել, վերադասավորվել, կարծիքները բավականին շատ են, խաղաղության ենք ուզում գնալ, բայց դրան զուգահեռ մեր սահմաններին նորից կրակում են այդ հարևան կոչեցյալները, ինչպես ենք այս ամենը մեր երեխաներին մատուցելու, որ ճիշտ ընկալվի եւ հայրենասիրությունը այնպես լինի, որ հայրենիքը երբ որ վտանգի տակ լինի, ոչ թե տոմսեր վերցնեն, փախնեն հայրենիքից, այլ տոմսեր գնեն եւ գան դեպի հայրենիք։ Հենց այստեղ դրա մասին էր խոսքը, որ ասենք դուք սկսեցիք հարևանից, երբեմն այնպիսի կարծիք է ստեղծվել, միշտ այնպիսի կարծիք է ստեղծվել, որ անգամ ասացվածքի պես ասում են, ինչպիսին ընտանիքն է, այնպիսին էլ պետությունը, կամ ասենք պետության հիմքը հանդիսանում է ընտանիքը, իսկ եթե ընտանիքներ են, որտեղ հայրը զոհված է, կամ ծնողներ չունի, ով պիտի զբաղվի դրանցով, պետությունը, այսինքն պետքա դրվեն օրենքներ, որտեղ պիտի զբաղվի պետությունը, որտեղ դա լայն մասշտաբային խնդիր է, ես ուսումնասիրելով քաղաքագիտությունը, դե գիտեք արդեն ասացիք ինքներդ քաղաքագիտության տեխնացու եմ, ես շատ եմ ուսումնասիրել պետությունները ինչպես են կառուցվել, եւ գիտեք, այն պետությունները, որոնք ճիշտ են կառուցվում, որտեղ հայրենասիրությունը նույնպես սովորական որպես սեր չի լինում, գիրքսեր, այլ հասկացողության մեջ է լինում, դրանք իրականում ունենում են այդ պետությունները ուժեղ բանակներ, որովհետեւ այդ ներելու, սիրելու ունակությունը իրենց մեջ պետք է մտցնել փոքրուց, ես ինչի եմ ասում, որ փոքրուց պիտի դատան, ինչ վերաբերվում է հարևանին, դու պիտի բացատրես, դու ծնվել ես այսպիսին, հիմա քո հարևանը ունի
ասենք լավ կերակուր դու չունես, բայց հարևանիդ մազերը ասենք թե չգիտեմ սև գույնա քոնը կարիճնիվի գույնի է, պետք է ընդունես այն ամենը այնպես ինչպես կա, եւ պետք չի անպայման չարության մեթոդով, դու պետք է սովորեցնես երեխային, որ դու ոչ թե չարությամբ պետք է նրանը պակասեցնես, այլ դու հզորանաս, հասնես նրան եւ անգամ եթե անհրաժեշտ է անցնես, այսինքն առաջ շարժվելու ունակությունը, առաջ շարժվելու ունակությունը, եւ ոչ թե անընդհատ ասել, որ այ ինքը հարուստ է, իրան ոչնչացնեմ, այ ինքը այս մեքենան ունի, գնամ իր մեքենայի վրա գից քաշեմ, չէ, այդ սկզբունքները սխալ դաստիարակության արմատներ են գցում նաև այն չարիքին, որը կոչվում է նախանձ, իսկ նախանձը դա իրականում չարիք է, նախանձը դա նման է ավազի, նրա վրա պետք է բետոնաջուր, ցեմենտաջուր լցնել, որպեսզի այն բետոն դառնա, ամրանա։ Սարո, պարոն Մինասյանի մուտքը ձեր ճամբար, ինչ որտեղ ձեզ գաստացրել է, ինչ որ ծրագրերի հարցում արդեն մտածում եք անել թե չանել, այսինքն եթե առաջ ավելի վստահաբար եք, հիմա կա այդ կամուկացի ինչ որտեղ ծրագրերում վերանայելը։ Ստեղ մի քիչ գիտեք հպարտությունը ձեր թերա խաղում, ես առաջին անգամ որ պարոն Մինասյան ասես որ դա այցելեր ճամբար, ես ուզում էի որ պարոն Մինասյանը կար եւ տեսեր ինչ որ կա, ամեն ինչ անթերի լիներ, հակառակը ես ուզում եմ տեսել ինչ որ կա, որովհետեւ եթե ես այդ մի վարկանը մենակ անթերի անեի, կարող է բարմենասան ոչ մի բան չնկատեր եւ ինձ ուտուն չտար, ինձ պետք է ինչպես որ կայինք այդպես լիներ, ես ընդամենը երեխեքին ասեցի, հիմա բարո Մինասյանն է գալի, ներկայացրել եմ, այդ է մենակ ասել որ իմանան, այսինքն որ օ ինձ ձևի ինչ մակարդակի մարդ է այցելում, որ նրանք էլ դրանով հպարտանան, մենակ էտ է եղել, եւ եղել է նույն ժամանակ, երբ որ բանասան ավտոյտի չավ մոտեցավ, այսինքն չի եղել, իրանք չեն իմացել թե որ օրը, որ ժամին եւ այլն, ես էլ անցավ տեղյակ չէի, պատահական այցերը ամեն դեպքում գուցե լավ է, բարո Մինասյանը մենք ժայռի վրա էինք, բարձրանում եք, բարո Մինասյանը այցելեց, ասեց ու որտեղ եք, ասի ձախնայք ժայռի վրա ենք, այդպես ասի, ավելի ճիշտ է այդպես իմ կարծիքով, եթե ստակցնեմ իմ թույլ կողմերը, ես չեմ իմանալու որն է իմ սխալը եղել, մենք ճամբարի ընթացքում, բոլոր ճամբարի ընթացքում տեսել ենք այնտեղ պարոն Մինասյանը ներկայել է, եւ ես իր կողքն եմ եղել եւ չեմ միջամտ երեխեքին, եւ վերջավորության ինձ պետք էր պարոն Մինասյանի քնահատականը, նաեւ 15 տարի 46-րդ կազմակերպած ճամբարն է եղել, որ ծրագրային առումով ամբողջովին ես եմ կազմակերպում, 46-րդ ճամբարն էր իմ համար, բայց միջև մա որպես որակավորում ինձ համար չի եղել, ինձ որ մի քիչ առաջ խոսում էինք որ թե որ ճամբարները եւ այլն, ինչպես որ կան որակավորման էլեմենտներ, չէ՞, որ մեկը մտնում աշխատանքի, ասում ես անգլերենի TOEFL քննությունն եմ ստացել, որի արդյունքում որակավորում ա տա, իսկ այսօրվա դրությամբ ճամբարներում այդ այա բացակայում, այսինքն ինչպես որ մենք ասում ենք նախկինում, այսինքն այնպիսի վիճակ է ստեցել, ով որ ազատ ժամանակ ունի, ճամբար է կառուցում, բայց ճամբարը գազམ་կերպելը մանկավարժական մոտեցում պետք է ունենա նախ եւ առաջ, մենք փանակ, այսինքն փանակի նման չի, որ այսինքն զինվորական խստությամբ վերջանան, լիքը մանրուկներ կան, ինձ պետք էր այդ պարոն Մինասյանը իր կարծիքը մեր կողմն ասել, պարոն Մինասյան մեզ էլ է պետք ձեր կարծիքը խոստանանք, որ շարունակական կլինի այս ճամբարների հետ կապված, մենք կհանդիպենք այս հաղորդումից 1 ամիս անց, գուցե սեպտեմբեր սկզբներին, այնպես որ շարունակական կլինեն մեր հաղորդումները, այսօր մեր ժամանակ արդեն մոտեցավ ավարտին, այսքանը կարողացանք հեռուստադի տողին ներկայացնել, մատուցել, խոստանանք որ հաջորդ հաղորդումն էլ նվիրված կլինի, եւ ինչպես այսօր Սարոյին եք վերել ձեզ հետ, կլինի մյուս ճամբարի ղեկավարը, այնպես պես մենք նայում ենք սփյուրքը, գուցե ինչ որ մարդիկ կլինեն, որոնք կփորձեն նաեւ ձեզ օգնել որոշակի միջոցներով ավելի կատարելագործելու ձեր սկսած աշխատանքը, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեր գործերին հաջողություն, հայգելի հայրենակիցներ, այսօր ասքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։